Իսկ դու հաստատ մտածել ես, տեսնես ես թույն տիպ եմ։ Ասեմ ավելին, այդ հարցով լուրջ հետաքրքրված են նաև գիտնականները, որոնք մեծ հետազոտություն են արել պարզելու, թե ովքեր են թույն տպերը։ Թե ինչու, կասեմ վերջում։ Եվ այսպես, թույն տիպ, այդ ուղղակի ասելով չէ, որպեսզի դու համարվես այդպիսին, պետք է որ քո մասին ուրիշներն այդպես մտածեն։ Եվ գիտնականները հենց դա էլ պարզել են։ Ավելի քան 15 երկրի հազարավոր մարդկանց հարցրել են, թե ում են իրենք համարում թույն տիպ։ Պարզվել է, թույն համարվողները ունեն մի քանի հստակ հատկանիշներ։ Առաջին, նրանք էքստրավերտ են, էներգիա են ստանում մարդկանցից։ Անկախ են, որոշումներ են կայացնում առանց ուրիշների հաստատման։ Փոքր-ինչ արկածախնդիր են, չեն վախենում փորձել նոր բաներ։ Ունեն վայելելու կարողություն, հաճույքը զգալու առանց չափազանցնելու։ Հակված են իշխելու ուրիշներին և ամենակարևորը, չեն փորձում թույն երևալ, ուղղակի այդպիսին են։ Բայց ամենահետաքրքիրը, այս մարդիկ հաճախ խախտում են ընդունված կարգերը, բայց ոչ այն չափով, որ դա վնասի իրենց։ Նրանք չեն վախենում դուրս գալ սահմաններից, բայց գիտեն որտեղ կանգ առնել։ Իսկ ինչու են գիտնականները հետաքրքրվել այս թեմայով։ Նրանց կարծիքով ժամանակակից հասարակության սոցիալական փոփոխությունները բերում են թույն տպերը, որոնք կարող են ուրիշներին տանել իրենց հետևից։ Կարճ ասած, վաղվա օրը կախված է լինելու հենց նրանցից։